Պարոն Թադևոսյան, դուք ասում եք Պարոն Ավետիսյան։ Թադևոս Ավետիսյան։ Ներողություն։ Չեղավ արդեն։ Ներողություն։ Ոնց որ հատուկ անեք։ Ոչինչ, այնքան անճշտությունների մեջ որ դուք ասացիք, պարոն Ավետիսյան, ներող եղեք, կներեք, բայց հիմա անդրադառնանք ձեր խոսքի մեջ հնչած անճշտություններին կամ մանիպուլյացիաներին։ Տեսեք, դուք ինչ եք ասում։ Ասում եք քիչ գույքահարկ վճարողի գույքահարկը աճել է 6 անգամ, շատ գույքահարկ վճարողի գույքահարկը աճել է 3 անգամ։ Պարոն Ավետիսյան, բայց ախր այդ մոռանում եք նշել, որ այդ քիչ գույքահարկ կոչվածը կարող է որոշ դեպքերում լիներ տարեկան 1000 դրամը։ Տարեկան 1000 դրամ, օրինակ գույքահարկ։ Մարդը Երևանում ուներ բնակարան, ոչ կենտրոնում, եւ վճարում էր տարեկան 1000 դրամ գույքահարկ։ Ձեր կարծիքով կարո՞ղ է այդպիսի բան լինի, օրինակ, որ Երևան քաղաքում ապրող մարդը տարեկան վճարի 1000 դրամ գույքահարկ եւ համարենք, որ ինքը իր մասնակցությունն է ունեցել Երևան քաղաքի բյուջեի ձևավորման մեջ։ Դա կլինի ճիշտ։ Հիմա եթե ասում եք 6 անգամ աճել է, 1000-ը դարձել է օրինակի համար 6000։ Ձեր կարծիքով դա անարդար թիվ է, որ մարդը 5-6 հազար դրամ, նույնիսկ եթե շքեղ բնակարանում չի, սովորական բնակարանում է ապրում, այդքան գումարով մասնակցի տարեկան, այդքան գումարով իր համայնքի բյուջեի ձևավորմանը։ Շնորհակալություն։ Պարոն Եղոյան, ազգանունը սխալվեցիք, ներողություն խնդրեցիք, հեսա պատասխանեմ, մի հատ էլ այդ ձեր որակման համար եմ ակնկալում, որ ներողություն կխնդրեք։ Հիմա ես ինչ եմ ասել, ասում եմ պարզ բան։ 1000 չէ, 0 դրամանոց գույքահարկ էլ ա եղել։ Մինչև 3 միլիոն դրամանոց կադաստրային արժեքի, կադաստրային արժեք ունեցող գույքերը, որ հիմա եթե վերակերպենք նոր գույքահարկի շուկայականի մոտարկված արժեքով մոտ 10 միլիոն։ Այո, նորմալ է։ Այո, չհարկվող շեմը, չհարկվող շեմը 60%-ից ավել չափավոր աղքատություն ունեցող երկրում նորմալ է, 25% աղքատություն ունեցող երկրում էլ է նորմալ։ Նորմալ է այն երկրում, որտեղ օրինակ նվազագույն աշխատավարձը ավելի ցածր է, քան կենսապահովման նվազագույն սպառողական զամբյուղի արժեքը։ Այո, նորմալ է։ Նորմալ է այն մարդկանց համար, ովքեր 850 հազար դրամ ձեր նման աշխատավարձ չեն ստանում։ Այ նորմալ է։ Իսկ որ նաև իմ նման, այո, եւ վերջապես ես որ ասում եմ թվերը, այս հաշվարկը կտամ ձեզ, կնայեք, եթե հիմա ներողություն չեք խնդրում, որ ասում եք մանիպուլյացիա, ծանոթանալուց հետո հարմար առիթով խնդրեք։ Այո, ցածրարժեք գույքի համար աճել է 3 անգամ բազան, 2 անգամ դրույքաչափ, ես բերեցի օրինակ 30-ից 60 միլիոն, որ ունեցել ենք, եւ հիմա, իսկ բարձրարժեք գույքի համար ընդամենը աճել է 4.5 անգամ, որտեղ դրույքաչափ աճել է 50%-ով, բազան նորից 3 անգամ։ Տեսաք, որ այն ինչ ասում եմ, Պարոն Ավետիսյան, խնդրում եմ գոնե մի անգամ ժամանակի մեջ տեղավորվեք, խնդրում եմ։ Արձագանք։ Պարոն Ավետիսյան, պարոն Ավետիսյան, հələ այն քիչ գույքահարկի մասին հələ քննարկենք, նորմալ է թե նորմալ չի, բայց դուք ավելի հեռուն եք գնում, ասում եք զրո գույքահարկ վճարելն էլ է նորմալ։ Այսինքն դուք ինչ եք ասում։ Ասում եք մարդը ապրում է, չէ՞, Երևան քաղաքում մարդը ապրում է, օգտվում է այս քաղաքի ծառայություններից, լավ, վատ, այսպես կամ այնպես, տրանսպորտից է օգտվում, փողոցային լուսավորությունից, այգիներից, մյուս բոլոր բարիքներից, որ աղբահանություն է կատարվում, էս արվում, են արվում, չգիտեմ, մյուս բոլոր բարիքները, որ ստեղծվում են բոլորի վճարած հարկերով։ Դուք ասում եք նորմալ է, որ մարդը վճարի զրո գույքահարկ։ Հələ լավ, գոնե ասեք լավ, զրո չէ, թող սիմվոլիկ ասենք թե 500 դրամ կամ 1000 դրամ, թողեիք 1000 դրամ տարեկան գույքահարկ, որ մարդը գոնե հոգեբանորեն, լավ, դա մի քիչ բանի հարց էլ է, էլի, պատշաճության հարց էլ է, մարդը հարց էլ է, մի լումայով չմասնակցի իր քաղաքի բյուջեի ձևավորմանը։ Դա ինչքանով է ճիշտ, այսինքն 25-30%-ը բնակչության Երևանի չմասնակցի Երևան համայնքի բյուջեի ձևավորման, դա կլինի նորմալ։ Ապշում եմ ուղղակի, էլի։ Ձեր ասածը նորմալ չի վայրենի կապիտալիզմում։ Երևի դուք էդ եք նկարագրում։ Այո, հարկային արտոնությունները նորմալ երևույթ են։ Չհարկվող շեմը աշխարհի այն մի շարք երկրներում, որի հանձնաժողովում եք, չէ՞, կարծեմ Եվրամիության, չգիտեմ, Եվրաինտեգրման այդպես մի հատ կարևոր այդ Եվրամիության անդամ երկրներում որ գնաք, մի օր հարմար առիթ լինի, հարցրեք, տեսեք, չհարկվող շեմեր կան իրանց հարկային ռեժիմներում, թե ոչ։ Դա սոցիալական կոմպոնենտ է։ Ուրեմն, այո, Երևանում չկա 3 միլիոն դրամանոց ըստ էության գույք, եթե իրականում նայենք։ Բայց եթե նույնիսկ լինի, եթե մարդը 3 միլիոնանոց դրամանոց գույքի մեջ է ապրում, այդ նշանակում է, այո, օբյեկտիվորեն իր եկամուտները չի բավարարում իրա այսպես կյանքի պայմանները ավելի բարելավելու։ Այո, շատից շատ, քչից քիչ հարկման սկզբունքը ոչ միայն նորմալ է, այլ սոցիալական պետության հարկային համակարգի հիմքն է, նաև այն Եվրամիության անդամ երկրներում, որոնց դուք ձգտում եք օրնի բուն։